Վերձորի հրապարակում այսօր միայն քաղաքի բնակիչները չէին հավաքվել։ Այստեղ էին եկել հանրապետության մայրաքաղաքից, Մայր Հայաստանից ու Սփյուռքից շրջակա գյուղերից։ Ինչպես տարիներ առաջ, այսօր էլ գրկախառնություններ էին, շնորհավորանքներ ու արցունքներ։ Հանդիպում էին հին ընկերները, զին ընկերները, նրանցից շատերն հայրենիքի ազատագրումից հետո հաստատվել են ընկերների արյամբ օծված հողում։ Բոլոր ազգով հուզվել ենք, ուրախացել ենք իմ այլ ուղղությունը, ցույց ենք տալի ի դեմ աշխարհին այս սենց, որ կանք կայանալու ենք ու բոլորին ստիպելու ենք մեզ ճանաչեն։ Այսքան հյուրեր, մեզ հետ ուրախացողներ, հոյակապ տոն, հոյակապ եղանակ, Արցախի դարպասներ Վերձորում։ Ուզմունքից անգամ բառեր չեմ գտնում, որ արտահայտվեմ, բայց այնպիսի մի զգացմունք է, որ սիրտս ուզում է դուրս գա տեղից։ Ինչ որ անցել ենք ու այսօր ինչ որ տեսնում եք, դա մեր հպարտությունն է։ Հնարավոր չի բարերով, ինչ որ արտահայտես քո հպարտությունը։ Ես մեր հպարտություն եմ ապրում, որ նայում եմ մեր տղաներին, մեր երեխեքին։ Մենք արդեն երկրորդ սերունդ ունենք Քաշաթաղում, ես ուրախանում եմ դրանում։ Տոնական օրը նրանց և Վերձորի բազմաթիվ հյուրերի համար սկսվեց հուշահամալիրում, որտեղ հարգանքի տուրք մատուցվեց նրանց հիշատակին ու Մարիան գնով ճեղքվել է Արցախի շրջափակման օղակը ու Հայաստանի հետ սահմանը վեր է ածվել միացնող գծի։ Այսօր մի խումբ ազատամարտիկներ ԼՂՀ նախագահի հրամանագրով մարտական ծառայություն մեդալով պարգևատրվեցին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանագրով 1 հոգի արժանացավ ծովակալ Հովանես Իսակով մեդալի, թանկարժեք նվերներ ուներ ազատամարտիկների միությունը։ Հուշահամալիրում հաղթանակի կերտման ճանապարհին նահատակված զինվորների համար աղոթք հնչեցվեց։ Արցախի թեմակալ առաջնորդի խոսքը ոգեշնչող էր։ Մենք եկել ենք հաստատելու այդ հոգիների առջև մեր այն ուխտը, ասելով, ձեր արյունը իզուր չէ թափված։ Ամեն մի մեծագույն հաջողության հիմքում դրվում է ամենաթանկագինը, արյունը, որտև արյունը դա կյանքն է։ Արյուն մարտիրոսած հիմն է եկեղեցու, այսպես են ասում, եկեղեցու հիմքում ասովորդու Քրիստոսի արյունն է թափված։ Մեր հաղթանակների հիմքում դրված է մեր զավակների արյունը։ Եվ այ երազանքը, որով մենք ոտքի ելանք Արցախի հրապարակներից մինչև Երևան և Սփյուռք, ասելով միացում, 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 հենց այստեղով Բերձորով իրականություն դարձավ։ Հին մարտիկները, ովքեր հրադադարից հետո Քաշաթաղում են հաստատվել, այսօր խոստովանում էին, որ ապրում են ապագայի, նոր սերնդի համար, որին դաստիրակում են հաղթության ոգով։ Պատմության ընթացքը շտկվել է, ասում են ազատամարտիկները, այն նորից ծռել թույլ չեն տա ոչ ոքի։ Հետադարձի մենք ճանապարհ չունենք, մեր պապերը կորցրել են, ստի բռնված, բռնի տեղահանված, թե ոնց։ Հիմա միակ բանն է, որ մենք առածել ենք մեր պապերի, դաժե պապերի հետ ենք բերել, ու որը որ պահելու ենք, ծաղկացնում ենք, կպարտանում ենք դրանով։ Ու մենք հլը շատ ծրագրեր ունենք, որ մեր բոլոր հողերը պետք է դառնան նորից մերը։ Մեր կորած որդուն հետ ենք բերել մեր տուն, մենք ոչինչ չունենք կորցնելու ու չենք կորցնել, իրավունք էլ չունենք կորցնելու, մենք դեռ հողեր ունենք ազատագրելու, մուշ, վան, անի, խարս, մենք մասիս ունենք, դեռ պետք է հասնենք։ Նենց անենք, որ մեր թորները չհասնեն, մենք հասնենք։ Ժողովրդի այս կամքին միաբան է Արցախի իշխանությունը։ Այսօր նախագահ Բակո Սահակյանը Բերձորի հուշահամալիրում հայտարարեց, որ Բերձորի ազատագրումով հավերժական կապ է հաստատվել Մայր Հայաստանի հետ։ Քաշաթաղն էլ այսօր ռազմավարական նշանակություն ունի երկրի համար։ 20 տարի առաջ ճեղքվեց Արցախի շրջափակումը և հավերժ կապ հաստատվեց Մայր Հայաստանի հետ։ Նման օրերին մենք մեծարում ենք մեր գոյապայքարի մասնակիցներին, մեր ազատամարտիկներին, փառաբանում մեր նահատակներին, բայց ես այսօր ուզում եմ մեծարել նաև Քաշաթաղի բնակիչներին, ովքեր բարձր գիտակցությամբ են իրականացնում իրենց սրբազան առաքելությունը, այն է ամեն օր մասնակցում են մեր նախնիների երկրի շենացմանն ու զարգացմանը։ Դուք բոլորը տականատեսնեք Արցախի Հանրապետության պետական քաղաքականությունը Քաշաթաղի շրջանի նկատմամբ, որտեղ Քաշաթաղի շրջանը ունի մեր երկրի համար ռազմավարական նշանակություն, և մենք իրականացնում ենք այս շրջանում ռազմավարական նշանակություն ունեցող ծրագրեր, այն է մեր տարածքների համաչափ զարգացումը, մշակութային օջախների կառուցումը,
բնակարանաշինարությունը, հիդրոէլեկտրակայանների կառուցումը եւ ամենակարևորը վերաբնակեցումը։ Մենք այսուհետ եւս հաշվի առնելով, որ Քաշաթաղի շրջան ունի հայ ժողովրդի համար ռազմավարական նշանակություն, օգտագործելով մեր Մայր Հայաստանի եւ Սփյուռքի ներուժը, Արցախի ներուժը, ամեն ինչ անելու ենք այդ ծրագրերը պատշաճ մակարդակով իրականացնելու համար։ Այսօր համայն հայության համատեղ ճանքերով Քաշաթաղի շրջանի զարգացման ուղղությամբ հերթական քայլը կատարվեց։ Բացվեց Սյունիք 2 հեկը, ապա եւ դրվեց Բերձորի նոր թաղամասի հիմնակարը։ Լուսինե Ավանեսյան, Մհեր Մկրտչյան, օր։